Կոլումբիայում օրերս Միացյալ Նահանգների փոխնախագահ Մայք Փենսը հանդիպել է Վենեսուելայի ընդդիմության առաջնորդ Խուան Գուայդոյի հետ Լատինական Ամերիկայի երկրների առաջնորդների հանդիպման շրջանակում։ Մենք 100%-ով ձեզ հետ ենք։ Սա է նախագահ Թրամփի ուղերձը նախագահ Գուայդոյին։ Հանդիպանը նախորդել էին արյունալի բախումներ, երբ Վենեսուելայի անվտանգության ուժերը կրակ էին բացել ընդդիմադիր ցուցարարների ուղղությամբ, ովքեր փորձում էին ապահովել մարդասիրական օգնության մուտքը երկիր։ Արդյունքում գրանցվել է 4 զոհ, հարյուրավոր մարդիկ վիրավորվել են։ Այսօր Վենեսուելան շարունակում է առերեսվել մարդասիրական խոշոր ճգնաժամի հետ։ Հարկավոր է աջակցություն հասնելու նրան, որ շաբաթ օրը օգնությունը մուտք գործի երկիր։ Միացյալ Նահանգներ և շուրջ 60 երկրներ ճանաչել են Գուայդոյին որպես երկրի անցումային նախագահ, այն բանից հետո, երբ Մադուրոն հաղթել էր ընտրություններում, որոնք գնահատվել էին կեղծված։ Վենեսուելայի հետ սահմանին այս պահին կուտակվել է մեծ քանակությամբ մարդասիրական օգնություն Միացյալ Նահանգներից։ Վաշինգտոնը պատժամիջոցներ է սահմանել երկրի հիմնական նավտային սեկտորի նկատմամբ և կոչ արել բանակին հրաժարվել Մադուրոին աջակցելուց։ Սակայն Մադուրոն, ով շարունակում է վայելել բանակի աջակցությունը, օգնությունը գնահատում է որպես իր կառավարության դեմ ուղղված քայլ։ Միացյալ Նահանգների վարչակազմի որոշ քննադատներ նշում են, որ ամերիկյան քաղաքականությունը Վենեսուելայում հրահրում է բռնություններ և բախումներ երկրում։ Եթե նրանք չմիջամտեն, այնտեղ կարող է լինել փողզիջում բանակցությունների միջոցով, բայց նրանք դա չեն ուզում։ Թրամփի կողմնակիցներն էլ նշում են, որ Վենեսուելայի անվտանգության ուժերն են պատասխանատու բռնությունների և անմեղ սպանությունների համար։ Զենքը գտնվում է մեկ կողմի ձեռքում, և այդ կողմը Նիկոլաս Մադուրոյի վարչակարգն է։ Երկուշաբթի օրը Սպիտակ տունը պատժամիջոցներ է սահմանել Վենեսուելայի 4 նահանգապետերի հանդեպ, ովքեր արգելափակել են օգնության մուտքը երկիր։ Փոխնախագահ Փենսը կոչ է անում Լատինական Ամերիկայի երկրներին սառեցնել Վենեսուելայի բանկային հաշիվները և մեծացնել դիվանագիտական ճնշումը վերջինիս նկատմամբ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։